մտագնաց ուղիղների համար, ամեն մի հարց ունի մեկ պատասխան։ Ձեզ խաբում են, սկզբում խաբում են ձեր ծնողները, Ձմեր պապն ու Բոբոն, հետո մանկապարտեզներում Կարմիր գլխարկը և այլ հեքիաթներ, դպրոցում կրոնի դասընթաց և գիտության խաբում, պուերում, բանակում պարկս եմ տալիս բա մնացածները, պուհում պապան վճարում է, դու էլ ստանում ես, կյանքում ընտրություն, կյանքի ընկեր, հետո ղեկավարների ընտրություն, մավան շեմին երկինք ես համբարվելու։ Եվ սա է ձեր կյանքը, սա է այն մարդկանց կյանքը, որոնք աշխարից ոչինչ չեն հասկանում։ Նույնիսկ փոքր ասակում, եթե արդեն խաբվում է Ձմեր պապով և Բոբոյով, ապա արդեն այդ երեխան կյանքում ոչինչի հասնել չի կարող։ Այստեղ հարցը որն է։ Երեխան փչանում է հենց սկզբից։ Ինչ են կատարում հիմնականում հայերը։ Ծնված երեխային արջուկի նման, այն փափուկ խաղալիք արջուկի նման, ձեռքից ձեռք են գցում և սկսում սիրել, համբուրել և դրանով փչացնում երեխային։ Ինչի համար, քանի որ նա դեռ փխրուն է, բացի դա, մեծը գողանում է փոքրի էներգիան։ Այդ նույնը կատարել է Շամիրամը և այլ թագուհիներ, որպիսի երիտասարդ մնան, փոքր երեխաներ քնելուց շարել է իր վրա վերմակի փոխարեն, և դրանով դուք փչացնում եք ձեր երեխային։ Հետո նոր տարվա շեմին խաբում, որ ինչ-որ Ձմեր պապ եկավ քեզ նվեր բերեց։ Դա նույնպես լավ երևույթ չէ, դա արված է հատուկ աշխարհատիրակալների կողմից, որպիսի հենց ծնված օրվանից փչացնեն երեխաներին։ Հետո երբ երեխան հատ չի ուտում, Բոբոն կգա, կուտի քոփայը կամ կգա վախեցնելով երեխային, որպիսի ուտի։ Իսկ մինչև 7 տարեկան երեխային դուք իրավունք չունեք ընդհանրապես որևէ բան պարտադրել, խաբել և վախեցնել։ Դրանով դուք կոտրում եք մարդը երեխայի մեջ։ Հետո պահանջում եք, որ ինչու համար մեր երեխան այսպիսին դարձավ։ Չի կարելի մինչև 7 տարեկան երեխային ձեռք տալ, ծեծել, վախեցնել և դրանով արիությունը և բարոյականությունը նրա մեջից դուք հանում եք։ Հետո երեխան գնում է մանկապարտեզ, այնտեղ նրան սկսում են խաբել կարմիր գլխարկներով և այլն։ Առաջին երկու հարցերում պետք է երեխային արդեն բացատրվի։ Եթե երեխան նույնիսկ տալիս է ձեզ համար ոչ հարգի հարց, թե ինչու է մամայի փորը ուռել, խաբում եք, որ ծմերուկ է կերել։ Այնինչ պետք է ասել, որ նա հղի է քեզ համար եղբայր կամ քույր է բերելու։ Եվ դա մի պրոցես է, որը դու այժմ չես հասկանում, երեխան մեծանում է մոր փորում, դրանով նա ավելի կհարգի, կսիրի և այդ մորը, և այդ մոր փորում գտնվող իր եղբայրը կամ քրոջը, և ավելի նորմալ երեխա կմեծանա։ Բայց դուք խաբում եք։ Մանկապարտեզներում և տանը փոխանակ խաբելով ինչ-որ հեքիաթներով, ավելի լավ է երեխային սովորեցնել տառերը, հաշվել, նաև այլ երևույթներ, օրինակ հարցնում է երեխան և տալիս օրվա մեջ բազմաթիվ բազմապիսի հարցեր, որին կարողանում եք պետք է պատասխանել շատ հստակ, որպիսի այդ երեխան արդեն կազմակերպվի։ Եթե մենք դիտարկում ենք բոլոր կենդանիներին, ապա կենդանիները ըստ իրենց վարվեցաձևի, ապրելակերպի և սնուն թայթայթելու ձևի, նրանք իրենց երեխաներին արդեն փոքր հասակներում իրենց ձագերին ծնված օրից սովորեցնում են ամեն ինչ։ Երեխան գնում է դպրոց և դպրոցում անցնում է
դասընթացներ, անցնում է դասընթացներ կրոնի և գիտությունում խաբվում, բայց դա նրան հետաքրքիր չէ, քանի որ պապան մաման արդեն 7 տարեկան հասակում նրա համար գնել են հեռախոս, նա դպրոցում զբաղվում է այդ հեռախոսով և զարմացնում իր ընկերներին և ընկերները իրեն, որ իրար SMS և այլ կարգի հաղորդագրություններ են գրում, կարծես իրենք են հնարել այդ ամենը։ Նույնիսկ այս փոքրիկ երկու հարցերն եմ տեղադրել, որպեսզի հասկանաք։ Դուք շատ ավելի թույլ եք, քան ինքներդ կարծում եք ձեր մասին։ Օրինակ, սա վերաբերվում է նաև զերոից մինչև խորձերություն մարդկանց։ Դպրոցում ձեզ ասում են էլը հավասարը երկու պիեր կամ պի դեյ, իպր դա կթել է Պյութագորես։ Բայց եթե դուք դիտարկում եք Պյութագորեսը երբ է եղել և Պյութագորեսից առաջ կառուցված շինությունները, թեկուզ կլոր կառուցված շինությունները, ապա ձեզ մոտ պետք է հարցը առաջանալ, իսկ այս մարդիկ ինչպես են այս ամենը կառուցել, մոտավորապես դա հնարավոր չէ։ Այսինքն, սա մի թեթև սուտ, կարելի ասել, ամենաթեթև հարցերից մեկն է, որը մարդկությունը իր ծնված օրից շատ քիչ ժամանակ հետո պետք է արդեն պատասխանած լիներ այս հարցին և գտներ պի թիվը, մոտավորապես 3-14, չեմ ասում հետևում գտնվող այն այլ թվերը, որոնք ավելի կոնկրետացնում են պի թիվը։ Այսինքն, ձեզ այստեղ հենց խափում են նրա համար և ամբողջ աշխարհին, իբր քաղաքակրթությունը եկել է Հունաստանից և ոչ թե Հայաստանից։ Իսկ եթե մենք դիտարկում ենք հայկական կառույցներ Պյութագորեսից առաջ և համաշխարհային կառույցներ, ապա Պյութագորեսից առաջ իմացել են այս ամենը։ Հիմա վերցնենք Արքիմեդին։ Միայն Արքիմեդը հասկացա, որ մարմինը ընկղվելուց իր ծավալով մեկ ջուր է մղում այդ անոթից, որտեղ մղում ենք մեկ։ Այսինքն ինքը վաննայում պարկելուց հետո տեսա, որ ջուրը բարձրացավ և թափվում է, այսինքն իր մարմնի ծավալի չափով ջուր հեռաց։ Իհարկե ոչ, քանի որ մինչև Արքիմեդը մարդիկ զբաղվել են նավագնացությամբ, և բացի դա Արքիմեդը եղել է Նոյից շատ հետո։ Եթե դուք ընդունում եք, որ Նոյը և աստվածաշունչը ճշմարտություն է, որը նույնպես խաբեություն է, ապա պետք է այստեղ Արքիմեդին անտեսվի, քանի որ Նոյը պատրաստել էր տապան, իսկ այդ տապանը պատրաստելու համար տապանը պետք է ունենար այնպիսի հատկություն, որպեսի կարողանար ջրի երեսին լողալ, ոչ թե սուզվեր։ Այսինքն այստեղ նույնպես խափում են ձեզ ձեր ծնված օրվանից, ձեր ծնողներից սկսած բոլորը խափում են։ Եվ այստեղ կատարենք նաև մեկ մեջ բերում։ Երեխան դեռ հասկացողություն չունի, մենք պետք է նրան սովորեցնենք։ Սովորեցնելու փոխարեն, ինչպես իրենք են անուղեղ, ծնողները վերցնում են և տանում երեխային կնքելու, մինչև մի 5-7 տարեկան հասակը, կոխում այդ ջուրը, անում իբր երեխան արդեն մաքրվեց, սրբացավ երեխան։ Մինչև երեխայի 18 տարեկանը դուք դա իրավունք չունեք կատարելու։ Մարդը իրավունք ունի իր ընտրությունը կատարել 18 տարեկանից հետո։ Եվ 18 տարին լրացածները պարտադիր գնում են արդեն բանը, բայց ոչ բոլորը։ Եթե մենք դիտարկում ենք այս նկարի երկու կողմերը, ձախ կողմում դրանք ազնիվ, հայրենիքի պաշտպան, առոյք և միևնույն ժամանակ ֆիզիկապես և հոգեպես պինդ տղաներ են, որոնք գնում են հայրենիքը պաշտպանելու։ Իսկ աջ կողմում գտնվողների մասին որևէ մեկը կարող եք մի լավ բան ասել, այսինքն բանակից փախչելով, իրենց համար ծածուկ տեղ գտնելով
Եվ այն վարդապետները, որոնք սրանց իբր պետք է սովորեցնեին և սրանք պետք է մարդ դառնան և քրիստոնեություն քարոզեն, վարդապետները սրանց դարձնում են միասեռամոլ և սրանք հենց այդ պահից փչանում են։ Բայց նա դրանց ավելի է ձեռք տալիս, քան գնալ բանակ և բանակում սամանին մահանալ։ Այսինքն, սրանք արդեն ճղճիմ անձնավորություններ են։ Հայաստանին այսքան հոգևորական և այս կարգի պետք չէ, թեկուս հոգևորականը, թեկուս կինը, թեկուս ծերը, բոլորը պետք է կարողանան զենք վերցնել, քանի որ մենք գտնվում ենք պատերազմական իրավիճակում։ Եվ ինչ է դուրս գալիս, այս երկու տղաները, որոնք ծառայում են, հայրենիքին նրանք կարող են ասել, այս հոգևորականները իրավունք չունեն կին երեխա ունենալ, քանի որ իրենցի ծնվածը պետք է նույնպես լինի վախկոտ և սրիկա և միասեռամոլ։ Այսինքն այդ աղջիկները պետք է ամուսնանան այս տղաների հետ, և այս տղաները կարող են իրավունքով պահանջել, որպեսզի ունենան մեկից ավել կին, որպեսզի հայ ազգը զարգանա, բազմանա միայն կատարյալ հայերով, ոչ թե այսպիսի ճղճիմներով։ Հենց այս ճղճիմների պատճառով հայ ազգը փչանում է։ Եվ ոչ ոք հարց չի տվել և չի պահանջել եկեղեցուց, թե այսքանին ինչ գումարներով եք պահում և ինչը այսքան անհրաժեշտ, որպեսզի նրանք սովորեն իբր քրիստոնեությունը և ծառայեն հոգևոր այդ եկեղեցիներում։ Միևնույն ժամանակ նրանք այս միասեռամոլ լակոտները ձեռքը դնում են այս հոյակապ երիտասարդների գլխին և աղոթում, որ Աստված նրանց պահապան լինի։ Նրանք հայրենիքն են պաշտպանում, իսկ նրանց պետք է Աստված պահապան լինի, որը չկա, և միայն նրանց այդ պոստերը, որտեղ կանգնում են, պետք է դրանք կարգի բերվի, որպեսզի այս երիտասարդների կյանքին վնաս չլինի, և նրանք կարող են պահպանել հայրենիքը, առանց այդ կեղծ Աստծու, առանց այս միասեռամոլ արդեն կեղտոտված լակոտների։ Որից հետո դուք գնում եք բու, այստեղ կարևորը նա չէ, որ դուք բու եք ավարտում, այստեղ կարևորը նա է, որ պապան վճարում է, և պրոֆեսորին դա հաճելի է, որ վճարված 20-ի փոխարեն կա 50 ուսանող, նա ձեր գնահատականը դնում է, և դուք դրանով մնալով տխմար ստանում եք ձեր գնահատականը, քանի որ պապան վճարել է, իսկ ձեր ուղեղը դատարկ է։ Եթե կոմունիստների ժամանակ այս նույն Հայաստանի բուհերը, վերջացածները կամ սովորողները լինեին, ապա նրանց 90%-ը ընդհանրապես խոսքեր չեն լինի, որպեսզի նրանք բուհերում սովորեն, այլ կսովորեին նրանք, որոնք գումար չունեն, բայց ունեն ուղեղ։ Այսինքն այստեղ նույնպես հայ ազգին փչացնում են միջակցությունի ծածրերին բերելով ասպարես իբր կրթված և սովորած անձնավորությունները։ Բուհերում ձեզ խաբում են, այստեղ նկարագրված է երկրագունդը, երկրագնդի մեջ չկա այսպիսի շիկացած գունդ, այլ երկրագնդի մեջը դատարկ է։ Դա խաբում են, միգուցե նաև իրենք չգիտեն, ոչ մի առարկա մեկը մյուսին չի ձգում, դա էլ են ձեզ խաբում։ Միայն երկրագնդի պինդ մարմինները և հեղուկը միասին պտտվելով, ռոտացիայի ենթարկվելով, և երկրագունդը, այսինքն լուսինը մոտենալով երկրագնդին և հեռանալով, երկրագունդը պտտվում է իր առանցքից հեռու 4929-ից 4412 կիլոմետր, այստեղ ինչ-որ մի առանցք, որը փոփոխում է, դրա շնորհիվ, օրինակի համար, եթե մենք վերցնենք այստեղ ինչ-որ մի նավահանգիստ, այդ նավահանգստում պարբերաբար, ինչպես լուսինն ու երկրագունդը մոտենում հեռանում են, պարբերաբար փոխվում է մակընթացությունները, տեղատվությունները, նույն
հաջողությամբ, ինչպես լուսինը պտտվում է երկրագնդի 4 կողմը։ Պատճառը միայն դա է։ Դուք տեսակ, որ ցանկացած հարցում ձեզ խափում են, բայց դուք ի վիճակի չեք, քանի որ պապան վճարում է և դուք ստանում եք։ Ձեզ խափում են, որ չինական պարիսպը չինացիք պատրաստել են մոնղոլներից և այլն պաշտպանվելու համար։ Բայց եթե իրականությանը մենք դիմենք, ապա հարավային մասում ավելի շատ մարդ պետք է լիներ, քան հյուսիսային մասում, և հարավային մասի մարդիկ կարող էին միայն մարդկանցով պաշտպանվել հյուսիսային մասից, այսինքն այլ նպատակների համար է կառուցվել այս կառույցը, որը պետք է հասկանալ, թե ինչ նպատակի համար է կառուցել և ինչու են մեզ խափում։ Ձեզ խափում են ձեր ծնված օրից, և դուք չեք էլ հասկանում, որ ցանկացած հարցում ձեզ խափում են։ Օրինակի համար վերցնենք նաև Աստվածաշունչ։ Այդ գիրքը ծայրից ծայր խափեություն է։ Ինչի համար է այդ գիրքը ստեղծված։ Այդ գիրքը ստեղծված է նրա համար, որպեսզի որքան հնարավոր է հիմարներին առանց ձեռքերը կանդալելու դնել ուղեղը արգելքի տակ, որպեսզի հեշտ կառավարելի լինեն։ Իսկ եթե մարդիկ դուրս գան այդ իրավիճակից, որ իրականում չկա Աստված, ապա նրանք հեշտ կառավարելի չեն լինի, նրանք դատավորի դատախազի վիզը կկտրեն, եթե իրենց երեխային գցել է ավտոմեքենայի տակ, ասելով հետագայում խափելով, որ երեխայիդ հոգին բարձացավ երկինք և նա այնտեղ լավ է զգում մարդուն հանգստացնելով։ Իսկ եթե մարդը իմանում է իրականությունը, ապա մարդը չի թողնի, որ այդ սրիկան, որը արագությունը բարձրացել է թույլատրելուց ավելի, կատարել է նույնիսկ դա։ Այսինքն ձեզ դրել են ոչխարի տեղ և ցանկացած պահի խափում են։ Բայց ոչխարը, նույնիսկ հավը, ունի ավելի մեծ առավելություն մարդկանցից, քան մարդիկ, քանի որ բնազդով և ինքնազոհությամբ նա պաշտպան է կանգնում իր ճտերին, բայց մարդը ցանկացած պահի դա չի կատարում, նույնիսկ Հայաստանում, այստեղ ոչ մի նկարներ, ոչ մեկի չենք պատկերում նրա համար։ Ապրիլյան պատերազմի զոհերից մեկի ծնողին գնել էին Նարիմանովյան բանդան և նա գովաբանում էր Նարիմանովին։ Բայց այդ կինը կարող էր սուրը վերցնել և կոխել Նարիմանի կոկորդը, թեկուս իրեն գնդակահարեին, այդպիսով իր զոված տղայի և իր պատիվը պաշտպաներ։ Քանի որ մարդը ինչու համար է ապրում։ Մարդը հիմնականում ապրում են նրա համար, որպեսզի մարդը ստեղծի ավելի բարվոք պայմաններ, մարդը ճանաչի տիեզերքը և երկիր մոլորակի մայրամուտի ժամանակ կարողանա մարդկությունը տեղափոխվի այլ տեղ, որտեղ հնարավոր է շարունակել մարդկությունը։ Դրա համար մարդիկ ծնում են երեխաներ, որոնք շարունակում են այդ ամենը, բայց եթե ինչ-որ մեկը ոչնչացնում է քո զավակին, այսինքն դու պետք է վրեժխնդիր լինես դրան, ոչ թե հարմարվես դրա հետ, որ ինչ անենք պատահեց, ոչ մի բան պատահական չի պատահում, այսինքն մարդ արարածի մեջ ոչնչացնում են ամեն ինչ, որից հետո ձեր կյանքում գալիս է այսպիսի մի պահ։ Դուք ընտրում եք ինչ-որ մի կին, որին արդեն սրանք փչացրել են, կարմիր խնձոր եք ուղարկում նրանց տուն և սրանք ծիծաղում են դրա վրա, որից հետո նաև կատարում եք կյանքում ձեր ընտրած կնոջ հետ միասին նաև սրանց ընտրությունը, որ Սերժ Նարիմանովը վատն էր, այժմ ընտրենք Նիկոլ Փաշինյանին, բայց Լևոն Տեր-Պետրոսյանը ունի երկու ձեռք, մի ձեռքում դնում է Սերժ Նարիմանովին, մի ձեռքում Նիկոլ Փաշինյանին։ Ձեռքերը տանում հետև, խառնում, նորից բերում առաջ և ձեզ ասում, թե ընտրեք, դուք որին էլ ընտրեք, դուք ընտրում եք կեղծիքի, լրտեսի և սրիկաներին։ Դա տարբերություն չկա, թե
ով է այդ պահին Լևոնի աջ թե ձախ ձեռքում։ Այսինքն, սա անգլիական խաղ է, որը Լևոն Տեր-Պետրոսյանը փայլուն կատարում է 30 տարիներ, և դրանով դուք նորից ընկնում եք թակարդ։ Իսկ ձեզ թվաց, թե դուք կատարել եք ընտրություն, կամ դուք հնարավորություն ունեք կամ ունեք ուղեղ, որպեսի կատարեք ընտրություն։ Եվ դրանից հետո ինչ է գալիս։ Դրանից հետո գալիս է ձեր կյանքի մայրամուտը։ Մայից առաջ արդեն դուք հասկանում եք, որ ինչպես Քրիստոսին, առաջի Քրիստոսին, երկու Քրիստոս են եղել ընդհանրապես, մեկին խաչել են, որը խաչի վրա մահացել է, հետո նրա դին փոխարինել են Անգլիայի թագավորից այդ ժամանակվա և մայրամիտ ծնված այդ իրական Քրիստոսով, որը դուրս է եկել, որ տեսեք ձերքերից վերքերը լավացել են, որին գաղտագողի ուղարկում են հետո Հնդկաստան քրիստոնեություն քարուզելու։ Եվ դուք դա հասկանում եք, բայց արդեն ուշ է լինում, քանի որ մի կոմից մահն է ձեր դուռը թակում, և մյուս կոմից արդեն դուք ժամանակ չունեք։ Եվ մտնելով այս փայտե արգրի մեջ, դրանով վերջանում է ձեր անիմաստ կյանքը, որ ոչ ձեզ համար, ոչ ձեր երեխաների, ոչ հայրենիքի, ոչ էթնիկ հողի, և ոչ էլ ոչ մեկի համար ոչինչ չէ կարել։ Ճղճիմ վախկոտ նստել եք ձեր տանը, և ոչինչ նույնիսկ չեք սորել, միայն սպասել եք, երբ քնեք, երբ լուսը բացվի, գնաք հարևաններով նստեք նորից նարդի խաղակ, կինը ճվա, որ փող չկա, հետագայում փախչեք բակից, երեկոյան վերադառնա, որ գնացի տուն գործ ճարելու, ոչինչ չճարեցի։ Ու այդպիսով վերջանում է ձեր կյանքը, վերջապես մտնելով արկղի մեջ, հանգստանում եք, քանի որ վերջանում է այդ բոլոր պրոբլեմները ձեզ համար։ Եվ մյուսներին թվում է, թե դուք գնացիք երկինք կամ դժոխք, որը ընդհանրապես գոյություն չունի, բայց դուք դառնում եք միայն որդերի կեր, հետագայում նաև մյուսները։ Ահա այս է ձեր ամբողջ կյանքը, անիմաստ ապրելով, քանի որ մարդկության մեծ մասը չել հասկանում, նույնիսկ տեսնելով քարտեզը չել հասկանում այդ քարտեզում մենք որտեղ ենք, Ամերիկայի Միացյալ Նահանգները որտեղ է, Կոնգո պետությունը որտեղ է, և այլն, չեն հասկանում, թե որտեղ ինչ կարք է։ Պատմություն կամ իրական պատմություն սովորելու փոխարեն, կամ թեկուս կրոնական այս գիրքը Աստվածաշունչը կարդալու փոխարեն, որտեղ բռնեցնեն, հասկանան սխալները այս գրքի, առանց հասկանալու նույնիսկ եկեղեցականները միայն աղոթում են, նույնիսկ աղոթքը լրիվ չգիտեն, բայց կոչում են քրիստոնյա։ Բայց իրականում Հայաստանի կարգը մուսուլմանական մեխանիզմ է։ Այժմ անցնենք փոքրիկ հարցերի, 50-50 սաշիկը։ Ալեքսանդր Սարգսյանը կամավոր պետության նանհատույց փոխանցել է 18.5 միլիոն դոլար։ Սա արդեն Նիկոլյան կառավարության էշությունն է։ Ինչի համար? Ալեքսանդր Սարգսյանը, պազի վարորդ, հետագայում դարձրեցին պատգամավոր, և հետագայում ինչ գումարներ նա պետք է աշխատած լիներ, և որտեղից նրան ստարտային գումարները, որպեսի այսքան դոլար էլ նա անհատույց փոխանցեր։ Այսինքն, սա ավելի մեծ խայտառակություն է, Նիկոլյան բանդան, որպիսի Հայաստանի բնակչությունը, ժողովուրդ կոչվածը Նիկոլի ասած, ուրախանան, իբր Ալեքսանդր Սարգսյանը սաշիկը 50-50 18.5 միլիոն դոլար է փոխանցել, դրանով այդ ամբոխի բերանը փակվում է։ Բայց խելացի մարդը հարցնում է, իսկ որտեղից հաշիկին այսքան գումարը, կամ Նիկոլը ինչ է գնացել Հայաստանի Հանրապետության պետական հանցագործ Սաշիկ Սարգսյանի հետ համաձայնության և դրանով ջրել նրա մնացած ունեցվածքը։ Ահա պետական մակարդակի ոչ եվրոպական մոդելին համարժեք, ոչ մարդկային օրենքների, ոչ էլ հայերի
մինչև պետականությունը կորցրած բոլոր հայ թագավորների, աստվածների, արքաների ստեղծած օրենքների չի տեղավորվում այն ուղեղներում, թե Սաշիկ Սարգսյանին որտեղից պետք է լիներ այդ գումարը, որ նա անհատույց փոխանցեր, բացի դա, այսինքն Նիկոլը եկել է փող համաձայնության, այսինքն այստեղ ոչ մի հեղափոխություն էլ չկա, Սաշիկը այդ տարած գումարը ոչ թե կտար, ընդհանրապես դեռ ավելի կթալաներ, սա միայն պատասխան է նրան, որպեսի փակեն ոչխարների բերանը, որոնք Հայաստանում վխտում են. Հայաստանից ապորինի գերբով դուրս է եկել 14 միլիարդ ԱՄՆ դոլար, ոչ թե 14 միլիարդ, այլ ընդհանուրը 2 տրիլիոնին մոտ է, իսկ ընդհանրապես 120 միլիարդ մոտավորապես այսօրվա պայմաններում գտնվում է Լևոն Նարիմանով, Ռոբերտ Ումուդով նրանց ձեռքին. Մնացածները Արտասամանյան իրենց տերերին է վճարվել և այլն, որոնց մասին դեռ մենք չգիտենք այլ գումարներ որտեղ են թաքնված, բայց ընդհանրապես հաշվարկները ցույց են տալիս, որ այդ հանքերից, գործարաններից այդքան գումար պետք է դուրս եկած լինել Հայաստանից. Եվ Բագրատյանը այստեղ նույնպես ձեզ խափում է, որ ամենաշատը կարող է Նիկոլ Փաշինյանը 5 միլիարդ դոլար հետ բերել, ոչ ավելի, քանի որ մնացածը իբր օրինական է կամ չկա դրանց վրա ինչ-որ մի օրենք, որ կարողանան հսկել կամ ապացուցել հետ բերել. Այսինքն ժողովրդին խափում է, ազգին խափում է, որ դա օրինական ձևով գնացել են։ Ասնենք առաջ, աղոթեք թքած զենքի վրա, ամբողջ հայազգը դարձել է աղոթողներ։ Եվ ինչ է ձեզ տալու այդ աղոթքը? Աղոթքը ոչինչ էլ չի տալու։ Ինչպես Անդրանիկն էր ասում, մարդը գոնե 10 րոպե քնելուց առաջ պետք է մտածի հայրենիքին ծառայելու կամ ինչ-որ մի նոր բան ստեղծելու կամ թեկուզ հենց իր զավակների, իր ընտանիքի համար նոր բան առավոտյան արթնանա և փորձի ստեղծել, դրանով հայազգի ինչ-որ մի մասնիկի նաև նա փրկում է։ Բայց Հայաստանի 90%-ից ավելին նստած միայն աղոտքով են զբաղված, և Յուրի Գագարինը լավ ասեց, տիեզերքում ոչ մի աստված էլ չկա, և դրա համար համաշխարհային մաֆիան Ռուսաստանի կոմունիստների հետ միասին ոչնչացրեց այդ անձնավորությանը։ Մոտ օրերս նաև ելույթ է ունեցել այս տխմար Լևոնյան անձնավորությունը, ես Փաշինյանին սատկացնելու եմ օրինական և անօրինական ձևով, Դավիթ Շահնազարյանի սենսացիոն սպառնալիք, սա շոու է, և Դավիթը և Նիկոլը երկուսն էլ Լևոնի շնիկներն են։ Լևոնը երեկոյան արդեն ուղարկում է հաղորդագրությունները, թե մյուս օրը այս կապիկները ինչ հերթականությամբ, ով ում ինչ պետք է ասի, ինչ պատասխան ստանը, որպեսի Հայաստանի ոչխարները, դա լսելով, զբաղվեն այդ օրը, մոռանան, որ իրենք պետք է նաև հաց ուտեն, իրենք պետք է նաև ապրեն մարդավարի, և այդպիսով այդ օրը վերջանա։ Հաջորդ օրը նման մի բան կհորինեն և նորից կասեն։ Տուխով տղեն, ախր սենց ստեր գրելուց առաջ կոմնե կոմնորոշվեք, Ցյուրիխում թե Շվեյցարիայի մայրաքաղաք Բեռնում։ Այսինքն Աննա Հակոբյանը ամբողջ Եվրոպան արդեն ոտքի տակ է տալիս, ում փողերով, բայց այստեղ Աննա Հակոբյանը չէ հարցը, քանի որ նա գեղչկուհի է, և իր պայլաձևով, և իր պատասխաններով, և իր արտահայտություններով, և իր նոր չուչիկներով, այստեղ հարցը այս ջհուդ լակոտն է, այստեղ երկուսն էլ ջհուդ են, բայց այստեղ հարցը այս ջհուդ լակոտն է, որը Նարիմանովի ժամանակ դպրոցներին իբր լսել էր և դրա համար մեծ սենսացիոն աղմուկ բարձացավ։ Եթե դա այդպես էր և սա նույն բանդայի ազնավորությունը չէր, ապա Նարիմանովի բանդան սրան մեկ օրում կկործնեին, այսինքն այդ ամենը
կազմակերպված էր վերևից ներքև, և դրա համար այս լակոտը այսօր դարձել է Նիկոլյան այդ բանդայի անդամներից մեկը, որը նախորոք, ինչպես նշել եմ նախորդ ֆիլմերում, Լյուդմիլա Տեր-Պետրոսյանը պատրաստել էր այս բոլորին, թեկուզ Աննա Հակոբյան, թեկուզ Նիկոլ Փաշինյան բոլորին, որոնք այսօր պետք է լինեին Հայաստանի ղեկին և ավելի լկտի ձևով կատարեին այն, ինչ կատարում է։ Հեղափոխություն չկա, եթե հեղափոխություն լիներ և իրականում հեղափոխություն լիներ աշխարից անկախ, ապա Վաշինգտոնը չեղյալ չէր համարի Զուրաբ Մնացականյանի նախատեսող այցը ԱՄՆ։ Քանի որ դա խայտառակություն է, ամերիկացիք հասկացնել տվեցին, որ ձեր էշությունը դուք կատարել եք, իսկ մենք այդ էշությունը չենք ընդունում, և այս ոչխարը նույն համակարգի ինչ գործ ունի ԱՄՆ-ում։ Լավ քայլ, մարտի 1-ին երթ անցկացրեց Նիկոլ Փաշինյանը, նորից ոչխարներին հանեց կոմից, տարավ մեկ անգամ պտտեց հրապարակով փողոցներով, նորից տարեց կոմում կապեց։ Եվ սրանով տեսնելով այդ ամենը, երկար ժամանակ մենք մտածում էինք, մի գուց է հայազգը իրոք տխմար է եղել, թե իրոք մնացել են այդտեղ միայն անվորակ տխմարները, որ իրենց թույլ են տալիս այսպիսի ազնվորության հետևից գնան և նպատակը, ինչն էր նպատակը, ինչ է ցանկանում այս ազնվորությունը Հայաստանում կատարել, որ ով է նրան խանգարում, եթե մեծամասնությունը այժմ ինքն է հանդիսանում։ Այսինքն, Լևոն Տեր-Պետրոսյանին պետք է մի ավելի կատարելագործված դերասան կապիկ, որպեսզի Հայաստանը առաջին դեմքի տեսքով ավելի ցայտուն ձևով, որպես հետամնաց գեղչկական աննորմալ երկիր ներկայացվի աշխարհին, որ հետագայում հայերը իրենք հասկանան, որ աշխարը պետք է դիմի հայերին, ասելով, ինչպիսի ղեկավար ընտրել էիք, այնպիսի ճակատագիր էլ ունեցաք, այս անգամ ոչ Օսմանյան թուրքերն են մեղավոր, ոչ էլ ռուսներն են մեղավոր։ Գտեք որևէ հայ այստեղ, քանի որ այստեղ չկա հայ։ Ոչ ոք չբռնեց այս ջհուդ լակոտի վիզը կտրեր, կամ նույնիսկ գլուխը կոխեր ունիտազի մեջ, ասելով, որ դու նշտեին, կամ Աբաջանին, հերոս Աբաջանին, որը աշխարն է զարմացել, որ 20 տարեկան տղան, իրեն պայթեցնելով, ոչինչ ասես նաև ադրբեջանցիների, դա համաշխարհային կարգի հերոսություն է։ Եվ այս լակոտը Աբաջանի մասին կեղտոտ արտահայտություններ է անում, կամ Գարեգին Նշտեի, և ինքը իրենից ոչինչ չի ներկայացնում։ Եթե այստեղ նայում եք այս բոլոր նկարում գտնվող երեք նկարում անձնավորություններից, ոչ մեկը այստեղ հայ չէ, և ոչ մեկը հայկական ոչինչ չունի։ Սրանց Լյուդմիլա Տեր-Պետրոսյանը այնպես է պատրաստել, որպեսի հայոյեն հայ ազգին, վիրավորեն ստորացնեն հայ ազգին, և այդպիսով Հայաստանը ներսից քայքայելով, ինչպես նախորդ ֆիլմը եթե դիտեք, քանի որ վերջին անգամ մենք ստացանք արդեն ճշգրիտ պատասխան, որ անգլիացիք այս անգամ ցանկանում են Հայաստանը ներսից վերացնել, այսինքն պարտքի դիմաց տարածությունները Հայաստանի վաճառվի։ Վաճառվի, օրինակի համար, Գերմանիան, Ֆրանսիան գնեն, մեկը գնի Զանգեզուրը, մեկը գնի Շիրակի մարզը, հետագայում երկուսն էլ կվաճառեն Անգլիային, կամ հնարավոր է նաև Թուրքիային կամ Ադրբեջանին։ Ահա այս լկտի ջհուդներին, որոնք ոչ մի անգամ նույնիսկ թուրքը այդքան բացեբաց չի վիրավորել հայ ազգին, քան Նիկոլի այս թայֆեն, ներսում արդեն հայոյում ձեռք են առնում ամբողջ հայ ազգին։ Եվ հայ ազգը լուր է, չհասկանալով, որ այս լակոտներին
Հավի նման կարելի է բոլորի վիզը կտրել և դեն նետել։ Իսկ ԱԱՑ-ն դա նույնպես ճհուդական կառույց է, որը հսկում է հայերին և սրանց արտոնություն տալիս, որպիսի բերանները շախտան և հայ ազգին ուտելով հայի հաց։ Այսքան։